Այնտեղ էլ նենց համակարգ է, որ տենց բռնապետական համակարգ է, էլի, այնտեղ կտրիչը ոնց ասեց, Եզրասը ոնց ասեց, տենց իրանց բանն է, չէ, տենց ցեղով բոլորով պաշտոնյաներ են այդտեղ, պայմանական պաշտոնյաներ, հոգևոր պաշտոնների են, բաժանել են տենց այդ իշխանությունը եւ իշխում են։ Իսկ Նևսկու անվան մեդալ ստանալը անձամբ Պուտինի ձեռքից ինչ որ բանի մասին խոսում է, դա քաղաքական որևէ ենթատեքստ ունի, թե չունի։ Եւ նաեւ հոգեւորականների դասի, բարձրաստիճան դասի մասին, երբ որ խոսվում է, որ նրանք պիտի լքեն եկեղեցին, առաջին հանգամանքը նշվում է, որ կուսակրոնության ուխտն է խախտվել։ Օրինակ, որոշ մարդիկ ասում են, որ դա ամենամեծ մեղքը չէ, որի համար կարելի է լքել եկեղեցին։ Պետության առաջ նաև շատ ավելի պարտավորություն ունես, դա հոգևորի մասին ենք խոսում, բայց ասենք հավաքագրված ագենտներ լինելը, տարբեր օրենսգրքեր խախտելը, հա, ապացույցները ջրի երես են, չէ, դուրս գալիս։ Դրանք արդեն հոգևոր կանոնակարգը խախտել չէ, դա արդեն քրեական օրենսգիրք խախտել է, դա տարբեր տենց հոդվածներ է, որը չի կարող այլ կերպ ազդել այլ ինչ որ մի ուսուցչի դեպքում, հա, այդ օրինակ պայմանական ուսուցչի, չգիտեմ, վարորդի, իրավաբանի, հա, ով նույն բանը անելու դեպքում պատժի կենթարկվեր, իսկ քանի որ նա սքեմ ունի, ինքը բան է, չի կարելի իրան կպնել, չէ, այդպես չէ։